Ինձ համար իմ տպավորությունները Արմեն Սարգսյանի վերաբերյալ նոր չեն, ես դա կարող եմ ասել տարիների տպավորությունը եւ կարող եմ նաեւ ասել, որ համոզված եմ, որ այս նոր որակը իշխանության մեջ պետք է որ իր ազդեցություն ունենա։ Որքանով է հանրությունը պատրաստ այն բրի կերպարը իշխանության մեջ փոխարինել մտավորականի կերպարով, այդ դա շատ մեծագույն հարց է այսօր։ Արդյոք մենք կկարողանանք ադեկվատ ընկալել, թե ինչպես պետք է կառավարի մտավոր կարողություններ ունեցող լուրջ դեմքը, որը նաև փորձ ունի և նաև կարող է լուրջ կապերը իրականացնել, օգտագործել իշա Հայաստանի։ Սա ամենակարևոր հարցն է։ Ինչ վերաբերում է այն երյակի կամ քարյակի փոխհարաբերություններին, որոնք նույնպես շատ կարևոր են, ես նկատի ունեմ Սերժ Սարգսյան, Կարեն Կարապետյան, Արմեն Սարգսյան և ինչու՞ չէ նաև ազգային ժողովի նախագահի, ապա այստեղ շատ մեծ անորոշություններ կան և այդ անորոշություններով պայմանավորված է, թե որքանով է լինելու ընդհանուր մի ծրագիր, որպեսզի այդ ծրագիրը կարողանան իրականացնել, որքանով է համակարգային լինելու փոփոխությունները, և արդյոք դա կարելի է իրականացնել, երբ որ այսպիսի որոշակի արդեն հակադրությունը կա, թե իբր նախագահ չունի այն լազորությունները, որոնք անհրաժեշտ են։ Չգիտեմ ով է գրել այդ սահմանադրությունը։ Մենք գիտենք։ Հա, դու ասում եմ, չգիտեմ, այսպես վերացական։ Երբ որ գրել են, որ Հայաստանի Հանրապետության նախագահը պետության գլուխ է, ուրեմն ինքնին հասկանալի է, որ այդ անձը պատասխանատվություն պետք է կրի այն ամենի համար, որը կատարվում է Հանրապետությունում։ Եթե տրամաբանությամբ է և եթե իրավական տեսանկյունից է, ապա դա փաստ է։ Իսկ եթե նա պետք է պատասխանատվություն կրի, ապա նա պետք է կարողանա ազդեցություն ունենալ նաև այդ բոլոր իրադարձությունների վրա, որոնք իրականացնելու է գործադիր մարմինը։ Մենք կուսակցությունում արդեն հայտարարել ենք և հիմա նորից կարող եմ կրկնեմ, որ բացահայտ անհետետություն ենք համարում, երբ որ ուրեմն անվտանգության խորհուրդը ձևավորվում է առանց Հանրապետության նախագահի և ազգային ժողովի նախագահի և մի շարք այլ կարևոր անձանց, մենք այստեղ տեսնում ենք իրենց ասելով դա իբր մինի կառավարություն է, եկեք ստեղծեք ձեր կառավարության նախագահություն, չգիտեմ ինչ, բայց դա կապ չունի անվտանգության խորհրդի հետ։ Անվտանգության խորհուրդը պետք է կոլեկտիվ միասնական կարծիք բերի, վերլուծական աշխատանք կատարի, շատ լուրջ ինստիտուտ պետք է լինի, այդ ինստիտուտը պետք է աշխատի ամբողջ պետության, ուրեմն անվտանգության համակարգը կարգավորելու և ամրապնդելու ուղղությամբ։ Այնպես որ շատ հարցեր կան, որոնք որ կարծում եմ դեռ առաջիկայում պարզ կլինեն, մենք առաջիկայում սպասում ենք իր հետ հանդիպումը արդեն կուսակցության գրասենյակում, նաև մտավորականների խորհրդի հետ միասին։ Իմ առանձին հանդիպումը եղել է նրա համար, որ ներկայացնենք մեր մտահոգությունները կուսակցության, իսկ այստեղ կլսենք արդեն իրեն։